Բարև ձեզ ու ձեզ ու հատկապես ձեզ հերոստատեսչան եթերային ալիքների վրա սերֆինգով ձեր տունը կավարում կոմեդին Շտապեք մեզ նայել, որովհետև ուղիղ 22 րոպե անց կախարդանքը կվերանա, լուրերը էլի կդառնան ձանձրալի մոխրոտիկը կվերադառնա հորանց տուն, իսկ բոլոր պետական Mercedes Benz-երը կդառնան դդում Այսօրվանի մեջ դիտեք Հա, ու քիչ էր մնում որանանք 50,000 բաժանորդագրություն YouTube-ում, դուք ուղղակի ֆանտաստիկ եք Մեր խաչակրած արշավանքը ընդդեմ տգիտության ու Perfect TV թափը հավաքում հենց ձեր օգնությամբ Շնորհակալ ենք, նույն եռանդով like, share եւ իհարկե subscribe Դուք ավելի շատ եք վճարում կարակի համար, բայց ավելի քիչ ուրիշ ինչ-որ բանի համար, միևնույն է դուք տեղավորում եք ձեր բյուջեի մեջ Խնդրեմ, Քիրոփյանի հայտնի էներգիայի պահպանման օրենքը Ես պիտի անեմ Այս բաներ, որ այսօր պետք է ցավացնի ժողովրդին։ Էդի կցավացնի, իսկ վաղը դա կտա իր դրական արդյունքը։ Ցավացրեք մեզ, պարոն Աղազարյան։ Եվ այսպես նոր հարցազրույցով հանդես եկավ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, որտեղ ասեց, որ եթե լինեն արտահերթ ընտրություններ, ապա մասնակցելու եւ կրելու է։ Այո, Քոչարյանը ասաց, որ մասնակցելու եւ կրելու է, իսկ ինչ եղավ հարցազրույցի հաջորդ օրը, այ դա շատ հուզիչ էր։ Իմ քայլը խմբակցությունը արտահերթ ընտրությունների պահանջ չի տեսնում փետրվարի 7-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումից հետո այսպիսի հայտարարություն է հրապարակել խմբակցությունը։ Ու իհարկե այդ երկու իրադարձությունները իրար հետ ոչ մի կապ չունեն։ Բնավ, ընդհանրապես ինչքան ուժունի կապ չունեն։ Ուղղակի Կիրակի օրը տեղի ունեցավ վարչապետի եւ իմ քայլականների հանդիպումը, որտեղ որոշվեց, յանի ինչ են արտահերթ անում։ Մարդիկ առանձնապես չեն բողոքում, գուցե ինչ որ բան ճիշտ են անում, որ բան չի լինում։ Այո, իմ քայլը մտածեց գուցե ժողովրդին պետք են ինչ որ ոչ թե արտահերթ ընտրություններ, այլ սննդի թանկացումներ մասսայական։ Մի հատ էդի փորձենք։ Դա դեռ փորձում ենք, իսկ այդ ընթացքում իմ քայլի Քոչարյանը պատասխանեց Քոչարյանի հարցազրույցին։ Ռոբերտ Քոչարյանը ոնց է մտնելու քաղաքականություն եւ ասեց կարելու ենք։ Ես ուզում եմ ասել, որ հայերեն շատ գեղեցիկ բառ կա քաղաքական, հաղթելու ենք։ Ջանիկ, այո, կար այդ գեղեցիկ բառը, բայց այդ բառը նենց չէ որ մարդ ուզենայոտ օգտագործի, բռնել այդ բառի սեմանտիկ արգանդի մեջ արծրունել թողել եք այդ բառը։ Մի խոսքով այդ կրելու պահն էլ մի քիչ անհանգստացրել էր իմ քայլականներին, այդպես որ ոչ մի կրել, հա։ Ու դրա համար ոչ մի արտահերթ։ Կրելը կարա լինի տարբեր ուրիշ բաներ, բայց հաղթելու համար պետքա լինի հանրային ընկալում, իսկ մերժվածները Եթե մի անգամ մեր հասարակությունը մերժել է, այլևս դուռը չի բացելու, որպեսզի ենթարկվի նույն ճանապարհով անցնելու հեռանկարին, որի արդյունքում մեր երկիրը ոչ թե հզորացել, այլ տկարացել է։ Նախկինները շատ տկարացրեցին երկիրը։ Հիմա այս նորը հազի ոտքի են կանգնացրել։ Երկիր են դարձրել նոր սիրուն քիփլիկ սահմաններ են գծել երկրին։ Հիմա ո՞նց հանձնեն նախկիններին։ Բայց մյուս կողմից երկիր հանձնելու ամենամեծ փորձն ունեցող քաղաքական ուժն է։ Զարմանալի է, որ չեն ուզում հանձնվեն։ Պետք է որ Նու երևի դեռ անավարտ գործեր կան երկիրը կայացնելու համար։ Ինչ անավարտ գործեր։ Բա դղյակները։ Եթե նայենք մեր արտաքին պարտքի կառուցվածքը եւ նայենք այն բոլոր դղյակները, որոնք ծնվել են նրանց կառավարման ընթացքում, այդպես պատահական որևէ դղյակ առանց կոռուպցիայի չի կարող լինել։ Այո, պետք է այդ բոլոր դղյակները խլել, մտցնել բյուջե ու բոլոր դղյակի տերին ստիպել, որ ապրեն սովորական Հայաստանի քաղաքացու նման դժբախտ ու դժգույն կյանքով։ Միրը չէին դրել այդ բոլոր դղյակների գումարային գինը հաշվել, ինչ որ մի քանի միլիոն դոլար էր ստացվել։ Դա իսկի պարքյա վճար չի կես տարվա։ Դա պետք է որպեսի պրոֆեսիոնալներ աշխատեն կառավարությունում, որտեղ ամենտեղ Գարիկ Սարգսյանին չեն տանելու։ Պետք է նաև Լավ, ուրիշ ձև հակադարձեմ, բա Ջանգիրյանի դղյակը, հա։ Ասացինք դա գոմ է։ Ոնց որ իմ մեքենան քո մեքենայի համատությամբ։ Ոնց որ փոքրիկ գոմ։ Դու գոմ ես քշու։ Գրակետ ես խաղում, գրակետ ես խաղում, դու սպասի հեսա վրեժը գա քեզ տես ինչ անելու։ Վրեժնակ, վրեժով է։ Հեսա գա կծանոթանաս վրեժը։ Մի րոպե ինձ ասում են որ արդեն եկել է վրեժը։ Եկել է քաղաքացու վրեժի ժամանակը։ Քաղաքացու վրեժի ժամանակը։ Ժամանակն է եկել, բայց բուն վրեժը մի քիչ զադержկա է տալի։ Դե այնա վրեժը տես շփ-թփ չեն անում, է, վրեժը գալիս է դանդաղ, վրեժը իր երգն է երգում։ Ու հանկարծ գիշերվա մեջ ինչ որ բան շշնջաց դղյակները կխլենք կդարձնենք պարքյավճար Բացի գոմերից, հա Խաչատուր Սուքիասյանինը ու Ջանգիրյանը գոմի տակ են գրանցում չմոռանանք իսկ այդ ընթացքում Հայաստանի մանկապարտեզների շուրջ ստեղծվել է բարդ իրավիճակ Ինչ, էդ էլ են թուրքերին հանձնում Դեռ չէ
ու տենց մտքեր պետք չի իրանց տալ, ուրիշ վիճակ։ Երևանի մանկապարտեզներում այս պահին ավելի քան 12,000 հերթագրված երեխա կա։ Այժմ հաճախում է 15,000 երեխա։ Քաղաքապետարանի մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանի խոսքով հիմա քննարկումներ են ընթանում հարցին լուծում տալու համար։ Հիմա շատ ակտիվ քննարկում է եւ մենք լուծմանը շատ մոտ ենք։ Լուծմանը շատ մոտ կանգնած աղբյուրները ոնց որ լավատես են, բայց մինչև լուծումը գա, որի դեպ կարող է նույնիսկ վրեժից հետո գա, չգիտենք։ Այդ 12,000 երեխան ինչ պետք է անեն։ Ժամանակա, որ կարելի է երեխեքին այդ նոր գազելների մեջ դնել, միջև մնգոները բացվեն։ Այո, կամ ազգային ժողով կարելի է տանել։ Տարիքային տարբերությունը падգամավորների այդքան մեծ չի, կշփվեն, վերջապես ինչ որ օգուտ կտան իրար։ Լսի, ափսոս նախագահը հələ ստեղ չի, թե չէ մի քանիսին կարելի իր վրա գրել։ Այ Գալուս Սահակյանն էլ ներ կասեր այդ երեխեքին, 12,000 դուք պարտավոր եք մեծանալ, մեկ էլ հոպ 5 տարեկան երեխեն նայում ես 50 տարեկան թրաշով պիցա է դարել միանգամից, թե չէ ինչ վիճակ է։ Երբ որ ընդունելությունը սկսվի, հաշվի առնելով, որ ինքը 100-րդն է, ես չգիտեմ, երբ ինքը նոր կսկսի հաճախել, 4-5 տարեկանում նոր։ Դե իրոք խնդիր է, բայց ոչինչ։ Հեսա դղյակները կխլեն, կդարձնեն մնգո, ու վсё։ Չգիտեմ ինչքանով դա կհանգստացնի ծնողներին, բայց քաղաքապետարանի մամլոխոսնակը նորից լավատեսությամբ կիսվեց։ Անվերջ քննարկումներ են։ Մենք տեսնում ենք, որ ինչ որ քննարկումներ են, գոնե ժամկետ հասկանանք։ Ես ձեր մտահոգությունը հասկանում։ Վերջապես ունեցանք հասկացող մարդամոտ քաղաքային իշխանություն։ Նո, ափսոս դա մանկապարտեզների հարցը չի լուծում, բայց ամեն դեպքում շատ հաճելի է։ Շատ հաճելի է, բայց որպեսզի հաճույքի գերդոզավորումից չխեղդվենք, վերադառնանք Անդրանիկ Քոչարյանին։ Իմ քայլական անդրադարձավ պարոն Դավոյ Պարոն Դավոյ գործին եւ իմ քայլի օրոք չկրակող զենք ձեռք բերելու հարցին։ 70-ականների զենքը կարար ունենար կրակելու հնարավորություն, բայց այդ 70-ականների արդեն զենքի կրակելու կարողությունը արդեն չէր կարող կրակել, կարող եւ չկարողանար։ Պատրոն Դավոն քաշել է 80-ականների արկերի փոխարեն 70-ականների արկերը առել։ Այսինքն պետք է լիներ 80-ականների, բայց 70-ականների էր տվել։ Ինչ ես մի տեսակ ասում, տենց շեշտել։ Այդ մարդը ուրիշ բան էր մեզ ասում ախր։ Ինչ մարդ։ Փաստ համար 9-րդ Հայաստանի Հանրապետության կառավարությունը փակել է 80-ականների զենքերի ամոթալի էջը, որովհետև ձեռք բերված սպառազինությունը կամ 2019 թվականի արտադրության է կամ ընդհանրապես չօգտագործված, այսինքն գործարանային վիճակում։ Եվ չի խափում, իրոք յուղը վրեն գործարանային վիճակում 77 թվի զենք էր։ Բայց քանի որ 80-ականների զենքը այդքան քննարկում են, չպետք է գոնե 90-ականների լավ, օքեյ, մի դրական բան ա ուզվում։ Դրական բան կա նաև հենց այս թեմայի մեջ։ Բարձր տեխնոլոգիաների նախարարությունը հրետանային կարիքների մասին լուր ունի։ 2021 թվականին արդեն իսկ ի վիճակի կլինեն մեր տեղական ուրեմն պահանջարկը ռազմական ամբողջությամբ արտադրանքը բերել Հայաստան։ Դա վերաբերվում է հրետանային միջոցներին։ Դե շատ լավ է, մի փոքր ուշացած, բայց իհարկե ընտիր լուր է։ Իրոք ընտիր է, իհարկե լավ կլեր մինչև պատերազմը տեղում արտադրեին ռազմական այդ պաշարները, բայց էլի լավ է, ընդհանուր լավ է։ Իսկ 5 տարուց կսկսեն նաև Սու-30-ների հրթիռներ արտադրել, որ անիմաստ տես չժանգոտ են էլի հանդեսից հանդես։ Մնացեք մեզ հետ։ Նկատել եք, որ շաբաթվա առևտուրը թանկացել է։ Չկա տենց բան, սուտ է, ես միշտ 25,000-ի եմ առևտուր անում։ Okay, իսկ նկատես որ 25,000-ի որ անում ես, ավելի քիչ բան ես հիմա առնում։ Այ դա հա, կարող է իմանաս այդ ինչի հետ է կապված ու ոնց է դրանում նախկին արյունարբու ռեժիմի մարտը խառը։ Հայաստանում ձեթը թանկացել է 44.3%-ով, հացը 7.9%-ով, շաքարավազը 47%-ով, ծխախոտը 6.8%-ով։ Տեսնում ես ոնց է կառավարությունը մեր մասին մտածում։ Մտածում? Ասեն 44% թանկացել է։ Հա, բայց շաքարը, որը դիաբետի բուն է, ծխախոտը, որը քաղցկեղի բուն է, հացը, որը չաղանալու բուն է, ձեթը, որը Էլի տենց ընդհանուր բուն է, ինչ որ վատ բաների վստահ եմ։ Այսինքն ուզում ես ասել, որ կառավարությունը ջանք ու երան չի խնայում, որ մենք կուբիկներով պրես ունենանք ու չհիվանդանանք, հա։ Բա իհարկե։ Բայց մենակ մեր սնունդը չի որ թանկացել է։
Մանկական կերերի շուկայում իսկական քաոս է, գները շեշտակի բարձրացել են, ներմուծող ընկերությունները մեղքը բարդում են եվրոյի բարձր փոխարժեքի վրա։ Ժողովուրդ օրաթերթն արդեն մի քանի օր է, ինչ այս խնդրի շուրջ քաղաքացիներից դժգոհություններ է ստանում։ Նրանցից մեկը մեզ փոխանցեց, որ մանկական կաթնային խառնուրդը 4450 դրամից բարձրացել է, դառնալով 5850 դրամ։ Ի դեպ, դեղատուն կա, որտեղ այն վաճառվում է 6200 դրամով։ Ջան? Ինչի ջան, 6200 դար է։ Կառավարությունը խթանում է կրծքով կերակրելը։ #կկսրտիկ ձեզ կառավարություն։ Իդեպ եթե մինչև 10-15 տարեկան կերակրել կրծքով, գիտեք ինչքան է կանում է։ Ձեզ եթե տվյալ մայրիկը ասենք կաթ չունի։ Լիքը հարևանների երեխաների մայրիկներ կան, շփվեք իրար հետ, Ժորժ ջան, շփվեք, #կկ համայնք։ Լավ, քանի որ հեշթեգներով ստեղ կկեցիր, թողեցիր, բենզինն էլ է թանկացել, էլեկտրաէներգիան թանկացավ։ Էլի, կաթ խմեք։ Հայաստանում գնաճին նպաստեց նաև պատերազմն ու դրամի արժեզրկումը։ Էլեկտրաէներգիայի սակագնի հետ կապված էլ նիստ հրավիրեց հանրային ծառայությունը կարգավորող հանձնաժողովը։ Որոշեցին, որ գինը բնակիչ բաժանորդների համար կթողնեն նույնը, բայց եթե 400 կիլովատից շատ ծախսեն, 3 դրամ թանկ կվճարեն։ Կերար, էդի որ թանկանում է ամեն ինչն է սկսում թանկանալ։ Նենց ես խոճապի մատնել, ոնց որ այս տարի Հայաստանը Եվրատեսիլ ոչ մեկին չի ուղարկում։ Տենց չի լինում, որ ամեն ինչ թանկանա։ Ո՞նց չի լինում, հեսա շուրջդ նայ։ Իմ անձնական հոգեբանը ինձ սաղ բացատրել է։ Դու էլ ունես անձնական հոգեբան։ Դա բա ոնց, հələ։ Էկոնոմիկայի նորանշանակ նախարար Վահան Քերոփյանը նշում է, գնաճ կա, բայց չինչին է։ Հիմա եթե կոնկրետ ապրանքների վերաբերյալ խոսենք, ինչ որ մի ապրանքի թանկանալ է, փոխհատուցում է ուրիշ ապրանքի էժանանալով, գնաճը հաշվելիս վերցնում է սպառողական զամբյուղը եւ հաշվում է ընդհանուր, այսինքն դուք ավելի շատ եք վճարում կարագի համար, բայց ավելի քիչ ուրիշ ինչ-որ բանի համար, միևնույն է դուք տեղավորում եք ձեր բյուջեի մեջ։ Խնդրեմ, Քերոփյանի հայտնի էներգիայի պահպանման օրենքը, եթե միտեղ թանկացել է, ուրեմն մեկ այլ տեղ էժանացել է։ Մնում հասկանալ, դա ինչն է էժանացել, որ հասկանամ ոնց են բյուջեի մեջ տեղավորվում։ Մեկը Քերոփյանի էներգիայի պահպանման օրենքը միշտ աշխատում է։ Եթե մեկին բուրգերը ուշացած ու սառն են առաքել, ուրեմն մյուսին արագ ու մի քիչ հում են առաքել։ Ինչ։ Հաճ այդ Քերոփյանի երրորդ օրենքն է։ Առաջինը ասում է, եթե ուտելիքն ու բենզինը թանկացել է, ուրեմն օրինակ հագուստն ու կոշիկը նավ ջրի գին է։ Միայն հագուստի շուկայում գրանցվել է 1.7% գնաճ, իսկ կոշիկը թանկացել է 0.8%-ով։ Նու կարող է հենց հագուստն ու կոշիկը չէ, ասենք գիպսոնի դու 19 համարի կլուչը։ Գրեմի 10-19 համարի կլուչար տես ոնց է տեղավորում բյուջեի մեջ։ Չգիտեմ, այ մատ լավն էս մոշնի ինդիմադիր լիներ, այս կառավարության քարը քարին չեր թողնի։ Կոնկրետ Քերոփյանի ասածը կջախջախեր հողին կհավասարեցնի։ Օրինակ ով կարող էր դա անել։ Դες մի դույն մասնագետ կար, պրոֆեսիոնալ էր, ընկերները ասում էին պրոֆ։ Սերուսքային կարագը, եթե պաշտոնական թվերով 41% թանկացել է, դրան հակակշռում է խառը կանաչու 48% էժանացումը։ Եթե օրինակ գառան միսն է 28%-ով, 28.9%-ով թանկացել, դրան հակակշռում է կանաչ սոխի 18% էժանացումը եւ ստացվում է այն փիլիսոփայությունը, որի վրա հիմնվելով կառավարություն իշխանությունն ասում է գնաճի մեջ ոչ մի ողբերգություն չկա։ Տեսար ինչ օրը գցեց Քերոփյանին։ Ախ, հին Նիկոլ, ոնց ենք կարոտել, այ իրեն էր պետք ժամանակին վարչապետ ընտրել, հիմա դզված ենք։ Թե չէ Սեմիկվա Իրան են ընտրել։ ու այնի օրիգինալ էր։ Հիմիկվանը մի տեսակ ոնց ֆարշլնի։ Ոնց որ շմարտ է։ Այս առաջարկումը լսենք ոնց է հին Նիկոլը քար ու քան դանում նոր Նիկոլի կառավարությունը իր Քերոփյանով հանդերձ։ Խոսքը ես ինչի մասին է, երբ որ ասում ենք սնունդ, խոսքը սնվելու մասին է, չէ՞։ Խոսքը նրա մասին է, որ կարելի է սնվել։ Եվ որևէ խնդրեմ չկա։ Օրինակ կարագը թանկացել է ժողովուրդ ջան։ Խառը կանաչի կերեք, ինչ ա եղել որ։ Կենտրոնական բանկի նախագահն ասեց, որ գիտությունը պարզել է, որ կարագը օգտակար է, բայց գիտությունը գիտեք երբ է պարզել, որ խառը կանաչին օգտակար է։ Գիտեք ինչ վիտամիններ կան մեջը, ինչ հատկանիշներ կան մեջը։ Ինչ ա եղել։ Բանը գառը միս թանկացել է, կանաչ սոխ կերեք։ Դուք ավելի շատ եք վճարում կարագի համար, բայց ավելի քիչ ուրիշ ինչ-որ բանի համար, միևնույն է դուք տեղավորում եք ձեր բյուջեի մեջ։ Գիտեք ինչ օգտակար է կանաչ սոխը, չէ՞ լուրջ առանց կատակի։ Որևէ մեկը կասկածի տակ դնում է կանաչ սոխի օգտակարությունը։ Կամ խոզի միսը թանկացել է, այս սխտոր կերեք այդ դեր ցավը տանեմ, ինչ է խառնվել իրար։
Ժամերով կարելի է նայել 3 բանի՝ կրակին, ինչպես են աշխատավարձը բարձրացնում ու ինչպես է հին Նիկոլը պրոտոնային ռումբ գցում նոր Նիկոլի նախարարների վրա։ Այո, հաճել են այս ֆատալիստները, բայց այս ամեն ինչը իրականում տխուր է, իսկ մեզ պետք է պոզիտիվ, դու ունես պոզիտիվ նարեկ, մեզ պետք է Պոզիտիվ լուրի աշկա, բայց միջև այդ մի հատ վերջնական բրուտալիցի հին Նիկոլից էլի։ Հղիները եւ ծծկեր երեխաները հեռանան էկրանից։ Հղիներն էլ կերակրող մայրիկներն էլ։ Ծծկեր երեխաներն էլ։ Այո։ #կկժ համարում կոդի եթերում։ Ինչ որ մի ապրանքի թանկանալը փոխհատուցում է ուրիշ ապրանքի էժանանալով։ Ասում եմ, նենց ոնց որ թե հայերեն են խոսում, ընդ որում գրական բառերով, բայց ոնց որ թե իրականության մասին չեն խոսում, այս ինչ պատմություն է։ Ու հետո հասկացա, մեր իշխանության ներկայացուցիչները իրականությունը վերցնում են, գցում են Google Translate-ի մեջ, translate կնոպկան սեղմում, այս մյուս տեքստի բանից կարդում են։ Այսինքն նրանք ըստ էության ամեն ինչ ճիշտ են ասում, բայց Google Translate-ով են ասում։ Լավ, ինչի այս տիպի չի սիրում Քերոփյանին։ Խնդրում եմ ժամանակատարածքային կոնտինուումը չխախտել։ Այս կետում նրանք դեռ վարչապետ ու նախարար չեն։ Вообще որ խորանք, եթե ինչ-որ հին նախարարներից մեկը սենց բան ասեր, բուն Քերոփյանը, մի հատ ինչ-որ լավ կբոցեր Facebook-ում, ես էլ կլայքեի հավանաբար։ Այս ելույթի ժամանակ Քերոփյանը դեռ իր առաջին բուրգերներ ուշացնում։ Всё Լավ, լուրի ժամանակ մենք չենք ուշացնի։ Սառը մատուցի լավ լուրը։ Պատրաստեք ամեն ինչը, այս գնաճը, այս թանկացումները մոռանալ ընդամենը 4 վայրկյանում, ոնց է։ Ադրբեջանում աճում է սոցիալական լարվածությունը գների կտրուկ աճի կապակցությամբ։ Հա, լավ է։ Լավ, երևի մի քիչ էր 4 վայրկյանը, ավելի ընդարձակ։ Ադրբեջանում աճում է սոցիալական լարվածությունը գների կտրուկ աճի կապակցությամբ։ Ընդդիմությունը կապում է գնաճը Ղարաբաղյան պատերազմից հետո տնտեսական անկման հետևանքների հետ ու մեղադրում է իշխանություններին սեփական խնդիրները ժողովրդի հաշվին լուծելու փորձերի մեջ։ Մի տեսակ հասկանում եմ, որ պետքա թույն աշխատել ու ամեն ինչ մոռանայի, բայց ոնց որ չի ստացվում։ Լավ, հասկացա, ստիպում ես գնամ ծայրահեղ քայլի, հա։ Դե պետքա ժողովրդի տրամադրությունը բարձրացնել լարի։ Դե ուրեմն դիմում եմ Հայկաս Բեզատկաս քայլին։ Մի քանի վայրկյան Հովիկ Աղազարյան ու իդեպ արդեն իրա վստավկայով, սենց բլյումչիկով։ Քանի վայրկյան Հովիկ Աղազարյան։ Պայմանական ասած էլի, պայմանական ասած։ Ես պետք է ամեն ինչ անեմ, որ հաջորդ անգամ իմ ժողովուրդը չընտրի։ Որովհետև ես չեմ կարա անեմ լավ բաներ, որ ժողովուրդին սիրի։ Շատ տարօրինակ բան հիմա կասեմ, պարզվում է մենք եւ Հովիկ Աղազարյանը լրիվ նույն էջի վրա ենք։ Այսքան համաձայն վերջին անգամ եղել եմ միայն հրագի հետ, երբ ինքը ասեց, նար որոշել եմ Ամերիկա գնամ навсегда, ես լոստի հողել եմ։ Ես պիտի անեմ այնպես բաներ, որ այսօր պետք է ցավացնի ժողովրդին։ Էդիկ ցավացնի, իսկ վաղը դա կտա իր դրական արդյունքը։ Ցավացրեք մեզ, պարոն Աղազարյան։ Сделайте мне больно։ Հանեք իմ ատամի ներվը առանց անզգացման։ Բանը սփոյլեկից WandaVision-ի հաջորդ սերիան։ Այդ ինչ սերիալ է, բոլորը խոսում են։ Լսի Marvel-ի նոր սերիալն է, նայ, ուրեմն գլխավոր հերոսը ապրում է իր հորինած աշխարհում ու հենց ինչ-որ բան դուրը չի գալիս, ամեն ինչ ունենց հա փոխում, որ էլի իր դուրը ամեն ինչ գա։ Օրենքները, մարդկանց։ Ամեն ինչ կարող է փոխի։ Marvel-ը Փաշինյանի մասին սերիալ է նկարել։ Բում։ Դեն ստացվեց, մնացեք մեզ հետ եւ դիտեք WandaVision։ Այսքանն էր այսօրվա Arm Comedy-ն։ Թերևս վերջում դիտենք օրվա վիդեո բոցը։ Ասիկ ես ինձ խելոք պահեմ, պուպուշ պահեմ, որ ժողովուրդը ինձ ընտրի։ Եվ այսպես 50,000 բաժանորդ հանարեք։ Պատկերացնում եք շամպայնը, որին հաճախ ասում են շոմպայն Հայաստանում, որտեղ է այն։ Ես ճիշտ ասած այս ընթացքում թաքցնում եմ այստեղ սուրճ։ Բոլոր 50,000 բաժանորդներին սպասում ենք մեր տանը։ Դրեք ձեր սրտիկները եւ համեցեք։ Հասցեն չեմ ասել իհարկե, պետք է գտնեք։ Դե գտեք Ժորժ ջան գնանք։ With his teeth, dear, scarlet billows start to spread. Fancy gloves, though, where's all of my kid, the baby? So there's never a trace of red bamboo, but I've been.